Արգելի պատգամավորներ, կարող եք հարցեր ուղղել փոխվարչապետին, հարցերի համար հերթագրում։ Առաջինը Միքայել Մելքումյանն է, դահլիճում լրություն։ Արոն Ավինյան, այսօր ես հետևում էի կառավարության նիստին և որոշակի թվեր հնչեցվեց, որտեղ հետևյալն էր, որ այսօր ստացիոնար բուժման ընթացքում են հրատապ բուժման կարիք ունեցող 600 պացիենտներ, եթե թիվը հասնի 1500-ի, այն թուլացումները, որոնք կան, կարող է հետ պտտվենք և ուրեմն նորից գնանք կոշտ սահմանափակումների։ 1500 թիվը կխնդրեի, բացատրեիք, թե պարզաբանեիք, ինչով է պայմանավորված մեր առողջապահական համակարգի կարողություններով։ Երկրորդը, երբ որ մարտի 14-ին այստեղ քննարկում էր արտակարգ դրություն մտցնելու խնդիրը, սցենարը 1-2 ամսվա ընթացքում որոշակի հաղթահարումներն էին։ Հիմա այս 2 ամիսը, որ լրանում է այսօր, ի՞նչ գնահատական եք տալիս, հաջողվել է անել առավելագույնը, թե ունեք որոշակի բաց թողումներ։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, հարցի համար։ 600 թիվը թոքաբորբ ունեցող բոլոր պացիենտների մասին էր խոսքը։ Մեր մահճակալային ֆոնդը այս պայդրության մոտավորապես այնուամենայնիվ 2000-ն է, և ոչ բոլոր թոքաբորբ ունեցող անձինք են, ովքեր որ իրականում կարիք ունեն հենց այդ մահճակալային ֆոնդի, մոտավորապես 25-30% այդ անձանց, նույնպես կարիք չունի այսպես ասած ինտենսիվ բուժման, և փաստացի առողջապահական համակարգի կարողությունների առումով մենք բավականին մեզ վստահ ենք զգում, այս պայդրությամբ ունենք մոտավորապես 100 ինտուբացիոն արհեստական շնչառության սարքեր, որոնցից գործարկված են ընդամենը 6-ը, ունենք նաև մինչ այդ կրկին մոտավորապես 100 սարքեր, մի փոքր ավել արհեստական շնչառության, որոնք որ մինչ ինտուբացիոն շրջանի համար են օգտագործվում, և այդ առումով մեր կարողությունները համարում ենք այս փուլում նվազագույնը ավելին, քան բավարար։ Միանշանակ իրականացվել են ամենակարևոր մեզ համար խնդիրներից ամենակարևորը, դա է առողջապահական համակարգի կարողությունների զարգացումը, և այս պրոցեսը շարունակական է, և մենք կարծում եմ բավականին առաջանցիկ տեմպերով ենք հասցրել առողջապահական համակարգը բերել մի մակարդակի, որը մեզ թույլ է տալիս վստահորեն այսօր որոշակի սահմանափակումների նվազեցման գնալու, քանի որ պարզ է, որ ընդհանուր առմամբ վարակի տարածման ամբողջական մարումը շատ դժվար պրոցես է, և ինքը կարելի ասել յուրաքանչյուր պահին, նույնիսկ մարելուց հետո, ինչպես շատ երկրների փորձ է ցույց տվել, կրկին բռնկումները հնարավոր են, և կարծում եմ առողջապահական համակարգի այս առաջնային խնդիրը մենք լուծել ենք, ինչ վերաբերում է վարակի տարածման արագությանը, մենք իրականում կարծում եմ միջին ցուցանիշի վրա ենք, նույնիսկ մի փոքր ավելի լավ, եթե համեմատում ենք կրկին աշխարհի տարբեր երկրների հետ։ Մենք էականորեն աճեցրել ենք տեստավորման քանակները, և փաստացի արձանագրվող դեպքերը հավելյալ նրանով են պայմանավորված, բայց այնուամենայնիվ մենք դեռևս առողջապահական համակարգը ըստ մեր ծրագրածի սպասարկում է բոլոր հիվանդներին, այսինքն մի մասը հիվանդների դուրս է գրվում, նոր անձինք հիվանդանում են, և այս պրոցեսը կառավարելի է։ Արձագանք։ Շնորհակալություն։ Հիմա առողջապահական անվտանգության հարցի հետ ես մի կողմ դնենք, սա առաջի մասն է, և դուք նշեցիք վարակի տարածման արագության գնահատման մասին, հիմա անդրադառնանք տնտեսության մեջ տնտեսական աջակցության կամ
հոսքերի ապահովման արագության մասին, այսինքն այսօրվա դրությամբ ես վերջի տվյալները նայեցի, որ 76 միլիարդ դրամի աջակցություն է բիզնեսին ցուցաբերվել, կարծեմ 26000 իրավաբանական անձանց։ Հիմա, քանի որ մենք արագության մասին ենք խոսում, որտեղ փոքր միջին բիզնեսը ամիսներով չի կարող աջակցություն չստանա, շրջանառությունները ընկել են, շրջանառությունները երբ որ ընկնում են, հաստատուն ծախսերը մնում են նույնը, ուրեմն մնացած ծախսերը ուրեմն ավելանում են դրաշով, շահութաբերությունը ընկնում է։ Ինչ եք կարծում, բավարար է այսօր այդ 76 միլիարդը եւ հնչեցվել է, որ փողի խնդիր չկա։ Իսկապես չկա փողի խնդիր, եթե չկա, այս պահին ոնց է գնահատում այդ աջակցության ներառականությունը, այսպես ասած։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մելքումյան, ես կարծում եմ, եթե այդ աջակցության ծավալները համարվեին բավարար, մենք շարունակաբար նոր ծրագրեր չենք նախաձեռնի եւ ընդունի, եւ հետեւապես այս պրոցեսը նույնպես շարունակական գործընթաց է լինելու են նոր գործիքներ, որոնց մասին շուտով կհայտարարենք, բիզնեսի աջակցության, ինչպես նաեւ նոր ծրագրերի, կարելի ասել նոր ծրագրերի աջակցության, եւ կարծում եմ ապագայում, ինչպես եւ այլ, այսպես ասած, խնդիրների առումով պրոցեսը շարունակական է, այս ծրագրերի առումով նույնպես մենք ավելի լավարկում ենք գործող ծրագրերը եւ նոր ծրագրեր իրականացնում, շուտով նաեւ նոր ծրագրերի մասին կխոսենք։